Այսինքն ծառումը պատանի հետ ապրում։ Այսօրվա այս միջոցառումը կրում է Arm Fighting Selection անվանումը, սա 21-րդ առաջնությունն է, որը մենք կազմակերպում ենք յուրաքանչյուր շաբաթ և մինիմալ կարգով ամսական 2 անգամ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում և տարբեր գյուղերում, որտեղ Arm Fighting Federation ունի իր մարզական ակումբները։ Ընդհանուր մենամարտերը զարգացնելու և հասարակականացնելու համար նման միջոցառումները կարևոր են համարում մարզերում և գյուղերում, քանի որ այսօրվա դրությամբ մենամարտային մարզաձևը մեր հայկական լեռնաշխարհում արմատավորված է եղել դարերից առաջ, և այսօր մենք պետք է այդ ամենը վերածնունդ ապրեցնենք և շարունակենք։ Նպատակը նա է երիտասարդությանը և պատանիներին, մեծահասակներին պահել առողջ, պահել պաշտպանված, քանի որ նրանք դեռ ունեն իրենց ապագան Հայոց բանակում, իրենց ծառայությունը Հայոց բանակում, Հայոց սահմաններն պահելու համար պետք է այսօրվա երիտասարդը լինի պատրաստված, և մենք այստեղից պետք է տեղափոխենք դեպի բանակ։ Նպատակը նաև պրոֆեսիոնալ մրցահարթակներում Հայոց եռագույնը բարձր պահելու համար մենք պետք է կարողանանք պրոֆեսիոնալ մարզիչների լավագույններին ընտրենք հենց գյուղերից, հենց քաղաքներից, նրանք կարող են դուրս գալ, աշխարհի Եվրոպայի չեմպիոններ դառնալ և բարձր պահել մեր դրոշը։ Ձեր ձպավորությունը այսօրվա ես գնահատում եմ բավարար, քանի որ մենք մեծ աշխատանքներ ունենք լավի և երազանցի հասնելու համար։ Ձեր խոսքը, ձեր կոչը երիտասարդության։ Իմ կոչը կլինի նա, որ առհասարակ երիտասարդությունը քո զբաղվի սպորտով, առհասարակ քո զբաղվի ֆիզիկական դասակարգությամբ։ Այսօր մենք պետք է բոլորս հայ ժողովրդով, ազգովի պետք է լինենք առողջ։ Յուրաքանչյուր վարկյան մենք պետք է լինենք պատրաստ մեր սահմանները պահելու համար։ Ձեզ էլ շնորհակալություն։